Ինչ վերաբերում է Երկնիկյանին, շատ հակիրճ ասեմ, կարող եմ Երկնիկյանի գործին կրկին ուզում եմ հիշեցնել, տեսեք, Երկնիկյանին մեկադրում են անհեթեթ առաջինը, օրինակ, Երկնիկյանին մեկադրում են, ասում են, որ Մաքսիմ Սարգսյանը, Երկնիկյանը Մաքսիմ Սարգսյանի միջոցով ապահովել է քաղաքացիները Ազատության հրապարակից գնալ այդտեղ հավաքանեն գնդի տարած։ Հիմա նախ չենք հասկանում ինչ նշանակում ապահովել, ասում ենք ինչ արել, որ ապահովել, խնդրում ենք ասել, պատասխան չկա։ Երկրորդ, Մաքսիմ Սարգսյանին այդ նույն առարկի համար, էլ Երկնիկյանը ապահովել է, Մաքսիմ Սարգսյանը պետք է հասկանալ, տեղափոխել է, Մաքսիմ Սարգսյանի նկատմամբ որևէ հարց չկա Երկնիկյանին դերական պատասխանատվության ենթարկել։ Հաջորդ դրվագը, ասում են, կրկին նպաստել է Երկնիկյանը, որ Մաքսիմ Սարգսյանը տեղեկություն հրապարակի, որ հարձակումը տեղի ունենում է այս պահին ապստամբների վրա։ Կրկին, ասում ենք, ինչպես ԱԵԿ-ն եւ այլն չեն բացատրում, կրկին Մաքսիմ Սարգսյանը հետ պատասխան չի չկա, բայց Երկնիկյանը, որ նպաստել է Մաքսիմ Սարգսյանը, Երկնիկյանին մեգադրանք էր առաջադրում, կարող է հետ դնել մի առարկի համար, մինչև 25 տարի ազատագրքում կարող ապրել։ Հաջորդ դրվագը, X քաղաք, ասում են, Երկնիկյանը հեռախոսը փոխանցել է X քաղաքացու, այդ X քաղաքացին տեղեկություններ հայտնել Վարուժան Ավետիսյանի ռադիոկապի մասին։ Այդ X քաղաքացու մեգադրանք չեն առաջադրել։ Երկնիկյանը, որ փոխանցել է, Երկնիկյանին մեգադրանք էր առաջադրել։ Ասեմ, որ այդ X քաղաքացին որևէ բան չի փոխանցել։ Ընդհանրապես X քաղաքացին արձել է, ուղղակի ասել է, ինչ ձեր ռադիոկապը, ինչ ռադիոկապը, Վարուժան Ավետիսյանը այնպես կողմից ասել է, սև չեմ ուտա, ու վերջ, այս խոսակցությունները։ Կամ վերջի անհետ դրվագը, ասում են, որ Երկնիկյանը նպաստել է, որ իշխոր անծանոթ մարդիկ համացանցում տեղեկություններ տարածեն, որ իրավապահների տրամադրած սնունդից ծախսածրերը թունավորվել են, սրանով հեղինակազրկել են իրավապահներին, հասարակության աշխի մի խոսքով, դա է իր կնոջ հետաքոսը, Երկնիկյանը խոսել է կնոջ հետ, կինն ասել է, պետք է հետ չենք, որ չեն տարածել, ասել է չէ։ Մի խոսքով, այս անհեթեթ մեգադրանքով, անհեթեթ մեգադրանքով Երկնիկյանը պահում է կանանքի տակ, որ անհեթեթ ասեցի վերջի բաններ ասել, տեսեք, Երկնիկյանին ասում են ինքը օժանդակել է Վարուժան Ավետիսյանին պատանդներ պահելու հարցում։ Հիմա Վարուժան Ավետիսյանին չեն մեգադրում, որ Վարուժան Ավետիսյանը պատանդներ է, ոստիկան պատանդներ է վերցրել և ոստիկան պատանդներ է պահել։ Բայց Երկնիկյանին մեգադրում են, որ Վարուժան Ավետիսյանին օժանդակել է պատանդներ պահելու մեջ, սա էլ անհեթեթ, այսինքն ոնց նայում են, ոչ իրավաբանություն կա, ոչ տրամաբանություն կա։ Հաջորդը, որ Երկնիկյանը կալանքի բոլոր գործերը անհասկանալի առանց բացատրությունների ուղղակի մերժումն է, 40-ից ավելի պատգամավորներ, հայտնի մարդիկ երաշխավորություններ տվեցին, 1 միլիոն դոլարից ավել դրամ առաջարկեցին, առանց հիմնավորումների մերժում այս ամեն ինչը։ Ու վերջի անհեթեթ պահը, որ արհեստականորեն Երկնիկյանի գործը վերցին միացրեցին Սաստացրերի գործի հետ, ուրեմն ընդհանուր 77 անձ են մեգադրվում է Սաստացրերի հարցով, որից 32-ն ամտել պտծեքում, այսինքն 40-ից ավել անձիկ իրենք ըստ էության օժանդակողներ են կամ ինչ-որ առումով նպաստել են ինչ-որ բանը։ Որևէ մեկի այս միացել ամենը 4-ի գործը, այսինքն 4-ը, որից 2-ն են օժանդակող, Խաչատուր Գիճյանն ու Կարո Երկնիկյանը, մնացած արհեստական կրպացած սրան, այսինքն այսպես են կրծրել են գործերը իրարը, որպեսզի Երկնիկյանը, չգիտեմ, տարիներով ունենք կարևորված վիճակ։ Այս ամեն ինչը հաստատում է, որ ըստ էության Երկնիկյանը քաղաքական բանտարկյալ է և Երկնիկյանը պարապ չի մնացել, ուրեմն այս ժամանակները թարգմանել է Եվրոպայի խորհրդի այդ բանաձևը, համարորեն մեր իշխանությունները չեն թարգմանում այդ բանաձևը հայերեն, ուրեմն 1700 բանաձևն է, ես ձեզ կփոխանցեմ, քաղաքական բանտարկյալ հասկացությունը և ում պետք է համարել քաղաք բանտարկը։ Համատեղ այս բանաձևի, բանաձևի հենց վերևի մասում է նշված, որ բանաձևը հատուկ կազմվել է Հայաստանի, Ադրբեջանի, երբ որ Եվրոպայի խորհուրդ են ցանկացել մտնել, այդ ժամանակ, որպեսզի տեսնեն, քաղաք բանտարկյալներ կա թե ոչ, 2001 թվականին Եվրոխորհուրդը Հայաստանի, Ադրբեջանի համար այս սկզբունքներն հաշվի առել, և այս սկզբունքներն ասում է 89 թվականին Նամիբիայի դեպքի հետ կապված են իրական սկզբունքները։
Մի հատ 2012 թվականին տեսել եմ որևի խնդիր կա, արդեն Եվրոխորհուրդը հաստատել է բանաձևով, որ ում պետք է համարել քաղաք բարտարճակ։ Բավականին հետաքրքիր է, վերջում այդ Եվրոխորհուրդը պարտադրել է, որ այն անձիկ, ովքեր այս չափորոշիչների հետ կապված 5 չափորոշիչներ կան, եթե այս չափորոշիչները կապված գտնվում են կանոնավորված վիճակում, ստիպել է, որպեսզի իշխանությունները կրկին գործ սկսեն, գործերը նորից վերանայեն և որպեսզի անձիկ այս վիճակում չմնա։ Հիմա, մի խոսքով, եթե նայում ենք այս բանաձևը, Երևանը բոլոր 5 քրվակներով համակրում է որպես քաղաք բարձրաճակ, ես կփոխանցեմ ձեզ։